Ծառայակցի կրակոցից մահացած 19-ամյա Սենիկը ծնողների միակ զավակներ. Երեք օր առաջ համաճարայակցի արձակած կրակոցից մահացած ժամկետային զինծառայող Շարքային Սենիկ Արզումանյանն ծնողների միակ զավակներ, նա 19 տարեկան էր, մարտին զորակոչվել էր բանակ, ծառայում էր ագարակում։ Նյուսկետեմի հետ զրույցում Սենիկի բարեկամները նրան բնորոշեցին որպես հանգիստ, համարձակ խելացի, աշխույժ եւ բարի մարդ։ Բարեկամներից մեկը մեզ հետ զրույցում դեպքից իր տեղեկություններով մանրամասներ հայտնեց։ Դիրքերից տղաներն իջել են, զենքերն էլ հանձնել են զինանոց, թե ինչպես է զինանոցի դուռը բաց մնացել, չեմ կարող ասել, բայց կրակողը մտել է զինանոց եւ վերցրել է զենքը, մտել է շարքի մեջ։ Սենիկը հետևում կանգնած է եղել, մի անգամ կրակել է երիկամին, մեկ անգամ ոտքին, մյուս երկուսին էլ ոտքից վիրավորել։ Սենիկը տեղում մահացել է, նշեց նա։ Բարեկամի խոսքով Սենիկը կոնֆլիկտային ազնվորություն չի եղել, հնարավոր չէ, որ զորամասում այնպիսի լուրջ խնդիր ունեցած լիներ, որ սպանության կհանգեցներ։ Հիշեցնենք, որ դեկտեմբերի 10-ին ժամը 19:30-ի սահմաններում ՀՀ հարավային ուղությամբ տեղակայված զորամասերից մեկում նախնական տվյալներով համաճարայակցի կողմից արձակած կրակոցներից մահացու հրազենային վիրավորում է ստացել ժամկետային զինծառայող Շարքային Սենիկ Աշոտի Արզումանյանը։ Եվս երկու զինծառայող վիրավորում են ստացել, նրանց կյանքին վտանգ չի սպառնում։ ՀՀ քնչական կոմիտեի զինվորական քնչական գլխավոր վարչության 9-րդ կայազորային քնչական բաժնում ՀՀ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 1-ին և 6-րդ կետերով հարուցվել է քրեական գործ Հայաստանի Հանրապետության Պաշտպանության նախարարության զորամասի պարտադիր ժամկետային զինծառայողի կողմից նույն զորամասի պարտադիր ժամկետային զինծառայող Շարքային Սենիկ Աշոտի Արզումանյանին մահացու հրազենային, իսկ եւս երկու պարտադիր ժամկետային զինծառայողի հրազենային վիրավորում պատճառելու դեպքի արդիվ 2021 թվականի դեկտեմբերի 11-ին ՀՀՊՆ զորամասի վերոնշյալ պարտադիր ժամկետային զինծառայողը ձերբակալվել է, ապակալանավորվել ՀՀ քրեական օրենսգրքի 104-րդ հոդվածի 2-րդ մասի 1-ին և 6-րդ կետերով նախատեսված հանցագործություն կատարելու կասկածանքով։ Քնչական կոմիտեն տեղեկացնում է, որ իրականացված անհրաժեշտ քնչական և դատավարական այլ գործողությունների արդյունքում պարզվել են դեպքի էական նշանակություն ունեցող մի շարք հանգամանքներ, նախաքննությունը շարունակվում է։ Ադրբեջանի կրակոցները Ջո Բայդենի ուղղությամբ ԱՄՆ-ն ունի որևէ պատասխան։ Գործընկեր լիդերներ, քաղաքացիական հասարակության անդամներ, իրավապաշտպան ակտիվիստներ, քաղաքացիներ, իմ համոզմամբ այսօր մենք պատմության շրջադարձային փուլում ենք, պետք է ընտրենք ուղությունը, որով աշխարհը կշարժվի առաջիկա տասնամյակների ընթացքում, թույլ կտանք քաղաքացիական իրավունքների և դեմոկրատիայի հետագա սահմանափակում, թե միասին կունենանք տեսլական և քաջություն եւս մեկ անգամ գլխավորելու մարդկային առաջընթացի և մարդու ազատության երթը։ Դեկտեմբերի 9-ին ժողովրդավարության պաշտպանության վեհաժողովի իր նախաձեռնության բացման արարողությանը հայտարարել ԱՄՆ նախագահ Ջո Բայդենը։ ԱՄՆ նախագահի նախաձեռնությամբ անցկացվող վեհաժողովը տեղի ունեցավ առցանց եղանակով, ինչպես հայտնի է, դրան մասնակցում էր նաև Հայաստանի վարչապետ Նիկոլ Փաշինյանը, Հայաստանը և Վրաստանը Կովկասի միակ հրավիրյալներն էին։ Դեկտեմբերի 10-ին իրադրությունը նորից կտրուկ լարված էր հայ-ադրբեջանական սահմանին։ Ադրբեջանը ըստ Հայաստանի ՊՆ հաղորդագրության ժամը 12:00-ի սահմաններում գրոհել էր հայկական մարտական դիրքերը արևելյան սահմանի ուղղությամբ, որին հայկական զինուժը տվել է պատասխան և հակառակորդը կորուստներ կրելով նահանջել է։ Ըստ ՊՆ հաղորդագրության փոխհրաձգությունը շարունակվել է, սակայն ժամը 16-ի դրությամբ այն դադարել էր։ Ժողովրդավարության վեհաժողովի անցկացման ընթացքում դրան չհրավիրված ադրբեջանի կրակոցները հրավիրված հայաստանի ուղղությամբ դառնում են խիստ հատկանշական։ Ի վերջո դեկտեմբերի 10-ին, երբ ԱՄՆ նախաձեռնությամբ քննարկվում է ժողովրդավարության պաշտպանությունը, և այդ առումով համաշխարհային ընթացքի հեռանկարները, ոչ ժողովրդավարական, խանական և կոռուպցիոն կառավարման ակնառու հատկանիշներ ունեցող Ադրբեջանը ռազմական գրոհ է նախաձեռնում Հայաստանի ուղղությամբ, որն ընտրել է զարգացման հենց ժողովրդավարական ուղին։ Այս իրավիճակը առաջացնում է իհարկե բազմաթիվ հարցեր, և ադրբեջանական գրոհը թերևս ունի մի շարք շերտեր, կապված լինելով անշուշտ ոչ միայն, իսկ գուցե նույնիսկ ոչ այնքան վեհաժողովին հրավիրված չլինելու հետ։ Ի վերջո Ադրբեջանը կրակում է նաև այն օրը, երբ տեղի է ունեցել ԵԱՏՄ վեհաժողով դարձյալ դեկտեմբերի 10-ին, որտեղ ԵԱՏՄ պատվավոր նախագահի կոչում ունեցող Ղազախստանի նախկին նախագահ Նուրսուլթան Նազարբայևը հայտարարել է, թե ուրախ է հայ-ադրբեջանական կարգավորման առնչությամբ և կրկնում է Ադրբեջանին ԵԱՏՄ դիտորդի կարգավիճակ տալու շուրջ բանակցություն սկսելու իր առաջարկը։ Ադրբեջանի գործողությունը ԵԱՏՄ վեհաժողովին զուգահեռ լիովին այդ կազմակերպության տրամաբանության և քաղաքական ռազմավարության շրջանակում է, և այստեղ Ադրբեջանը գործում է միանգամայն սիմետրի։ Իսկ ահա նույն ժամանակ ԱՄՆ նախաձեռնությամբ տեղի ունեցող ժողովրդավարության վեհաժողովի հանդեպ ադրբեջանի գործողությունը ոչ միայն սիմետրիկ չէ, այլ ըստ էության նաև ցինիկ։ Մեծ հաշվով դա ինչ որ իմաստով գրոհ է նաև հենց ԱՄՆ ուղղությամբ, որը հրճակում է աշխարհում ժողովրդավարության պաշտպանության օրակարգ։
Վաշինգտոնում ավելի քան 100 երկրների ղեկավարներ, բազմաթիվ այլ գործիչներ քննարկում են ժողովրդավարական ազատհամակարգերի ապագան, իսկ խանական Ադրբեջանը ռազմական ագրեսիայի հերթական փորձն է անում այդ վեհաժողովի մասնակցի վրա, ընդ որում մասնակից, որը խորքային առումով ժողովրդավարության ռեգիոնալ սահման է։ Հետևաբար առաջանում է հարց, հրատապ և արդիական հարց, թե Հայաստանի ժողովրդավարության պաշտպանության ինչ կոնկրետ մեխանիզմներ կարող է առաջարկել ժողովրդավարության պաշտպանության նախաձեռնությունը, եթե այն իհարկե իրապես խորապես գաղափարական արժեքային նախաձեռնություն ունե, այլ ոչ թե աշխարհակաղակական և աշխարհակարգային պայքարի մեխանիզմ, թեև այդ պարագայում ևս էական է հարցը, թե Հայաստանն ինչ հուսալի տեղ կարող է ունենալ այդ մեխանիզմում առանց արևելք, թե արևմուտք կամ հյուսիս, թե արևմուտք դիլեմայի առաջ կանգնեցնելու, որովհետև Հայաստանի համար ներկայումս ոչ թե այդպիսի դիլեմաների առաջ կանգնելն է արդիական խնդիրը, այլ Ադրբեջանի մարտնչող հավակնությունները հիմնավորապես և համակարգորեն կանգնեցնելը։ Քննարկում ենք զեկուցվող հարցերը։ Հարցամար 7. Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի դեկտեմբերի 30-ի համար 17.34-ն և 2013 թվականի դեկտեմբերի 26-ի համար 14.89-ն որոշումներում փոփոխություններ կատարելու մասին հարցազեկուցող աշխատանքի և սոցիալական հարցերի նախարար Նարեկ Մկրտչյան։ Խնդրեմ, պարոն Մկրտչյան։ Շնորհակալություն, մեծարգո պարոն վարչապետ, հարգելի գործընկերներ, ձեզ եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության կառավարության 2010 թվականի դեկտեմբերի 30-ի թիվ 17.34-ն և 2013 թվականի դեկտեմբերի 26-ի թիվ 14.89-ն որոշումների մեջ փոփոխություններ կատարելու մասին Հայաստանի Հանրապետության կառավարության որոշման նախագիծը, որը բխում է կառավարության ծրագրի գնաճի նկատմամբ միջին կենսաթոշակի չափի առաջանցիկ աճ ապահովելու նպատակից, նշեմ նաև պետական կենսաթոշակների չափերի պարբերաբար ավելացումը, Հայաստանի Հանրապետության 2022-24 թվականների մրցույթով սահմանված է որպես սոցիալական ոլորտի ծախսային գերակայություններից մեկը։ Ներկայացվող նախագիծը կապահովի Հայաստանի Հանրապետության կառավարության ծրագրի 4-ի 6-րդ մասով նախատեսված կենսաթոշակների բարձրացմանը վերաբերող դրույթի իրականացումը, այսպիսով կբարձրանան նվազագույն կենսաթոշակ ստացողների կենսաթոշակների, ինչպես նաև ծերության, հաշմանդամության, կերակրողին կորցնելու դեպքում նպաստերի չափերը։ Հաշվի առնելով վերագրյալը, առաջարկվում է 2022 թվականի հունվարի 1-ից սահմանել նվազագույն կենսաթոշակի չափը 28.600 դրամ, 26.500 դրամի փոխարեն, պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի զինծառայող հաշմանդամության զինվորական կենսաթոշակի չափերը, առաջին խմբի հաշմանդամություն ունեցող անձի համար 43.000 դրամ, 40.000-ի փոխարեն, երկրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձի համար 33.000 դրամ, 30.000 դրամի փոխարեն, և երրորդ խմբի հաշմանդամություն ունեցող անձի համար 30.000 դրամ, 27.000 դրամի փոխարեն։ Պարտադիր ժամկետային զինվորական ծառայության շարքային կազմի մահացած կամ զոհված զինծառայողի ընտանիքի անդամի կերակրողին կորցնելու դեպքում զինվորական կենսաթոշակի չափը 30.000 դրամ, 27.000 դրամի փոխարեն։ Նախագծով առաջարկվում է բարձրացնել նաև ծերության, հաշմանդամության և կերակրողին կորցնելու դեպքերում նպաստերի չափերը, դրանք սահմանելով 28.600 դրամ, 26.500-ի փոխարեն, իսկ հաշմանդամ երեխա ճանաչված անձի համար 37.000 դրամ, 26.500 դրամի փոխարեն։ Վերջինի մասով ցանկանում եմ նշել, եթե նախ մյուսների մասով ավելի համեստ են բարձրացումները, ապա հաշմանդամ երեխա ճանաչված անձի համար բարձրացումը բավականին մեծ է, շուրջ 10.000 դրամ։ Խնդրում եմ հաստատել։ Շնորհակալ եմ, պարոն Մկրտչյան, հարգելի գործընկերներ, իհարկե մենք երջանիկ չենք այն չափերից, որոնցով հիմա բարձրացնում ենք կենսաթոշակները, նվազագույն թոշակը, բայց նաև ուզում եմ ասել, որ տեսեք, երբ որ եղած բազայի վրա ենք նայում, ինքը տոկոսային բավականին շոշափելի աճ է, բայց մյուս կողմից ես ուզում եմ, որ մենք բոլորս արձանագրենք հետևյալը, որ կենսաթոշակները մեր ծախսային ամենամեծ հոդվածներից մեկն են, և իհարկե կենսաթոշակների բարձրացումը շարունակական մեր պարտավորությունն է, մյուս կողմից ուզում եմ ընդգծել, որ այդ պարտավորությունը առավել արդյունավետ դարձնելու միջոցը մենք տեսնում ենք առավել արդյունավետ և առավել զարգացած և զարգացող տնտեսություն ունենալու մեջ, որովհետև տնտեսությունն է գեներացնում այն գումարները, որոնք մենք հնարավորություն ենք ունենում ծախսել սոցիալական կարիքների վրա,
Եվ ես ուզում եմ մի այսպիսի զուգահեռ բերել, մենք կենսաթոշակների նվազագույն չափը ոչ դարակազմիկ չափով ենք մեծացնում, բայց ուզում եմ ընդգծել, որ մենք այս տարվանից օրինակ գիտության ոլորտում դարակազմիկ, եթե թույլ կտրվի այդպիսի արտահայտություն օգտագործել, չափերով աշխատավարձեր և ֆինանսավորում ենք ավելացնում, և ինչ կապ ունի մի թեման մյուսի հետ։ Մենք հույս ունենք, որ կրթության և գիտության տեխնոլոգիաների ոլորտում մեր արած ներդրումները ի վերջո շղթայորեն բերելու են այնպիսի էֆեկտի, որտեղ մենք հնարավորություն ունենանք ավելի գործունակ և էֆեկտիվ սոցիալական ապահովության համակարգ ունենալ։ Եվ սա իմ կարծիքով և մեր մոտեցումն է, կառավարության մոտեցումն է, ահա այսպիսին պիտի լինի մեր մոտեցումը տնտեսությանը, սոցիալական համակարգին, և այս ուղղությամբ մենք պետք է լրջորեն առաջ շարժվենք, և մեզ ավարտվում է 2021 թվականը, 2022 թվականին մենք հավակնոտ նշաձող ենք դրել տնտեսական աճի, և մենք պետք է կենտրոնացնենք մեր ուժերը, որպեսզի ապահովենք տնտեսական աճի այն ցուցանիշը, որը որպես նշաձող մեր առջև դրել ենք։ Խնդրեմ հարցեր, դիտարկումներ, համեցեք բարմուրջ։ Պարոն վարչապետ, ձեր թույլտվությամբ նշեմ, որ չզեկուցվող հարցերի շարքում ևս մի փոխկապակցված հարց կա, որը վերաբերում է 2022 թվականի հունվարի 1-ից 2 տարեկան երեխայի խնամքի նպաստի չափին, որը նույնպես մենք բարձրացնում ենք 2100 դրամով, սահմանելով 28600 դրամ, բայց այստեղ մի հետաքրքիր շեշտադրում էլ կա, որ գյուղական բնակավայրերում ապրող ծնողի դեպքում մինչև 2 տարեկան երեխայի խնամքի նպաստը սահմանվում է 57200 դրամ, մյուս նախագիծը, որ մենք